Americații ընկերների հետ սկզբնական շրջանում կրթական ծրագրեր էին իրականացնում։ Ռուբեն Ֆանարջյանն ասում է, որ արդեն որոշ ձեռբերումներ կան նաև գիտական ոլորտում, շուրջ 10 գիտական աշխատանք է հրատարակվել։ Americații բժիշկները Հայաստան են այցելում 3-4 ամիսը մեկ։ Արտուր Ուլմը Լուիզիանա նահանգի համալսարանի պրոֆեսոր է, նյարդավիրաբուժության ինստիտուտի պրոֆեսորը, արդյունավետ է համարում գործակցությունը։ Հայ ամենամոտ ընկերը բժիշկ Արտուր Գրիգորյանն է, որի հետ հաճախակի է գալիս Երևան։ Պրոֆեսորը կատակում է, հայերեն գիտի, բայց ընդամենը մեկ բառ՝ մեծ։ Շատ վիրահատություններ ենք կատարել։ Հայ մասնագետների հետ հաճելի է աշխատել։ Ուրախ եմ նաև, որ շատ երիտասարդ կադրեր վերապատրաստվում են մեզ մոտ։ Արթուր Գրիգորյանն արդեն 12 տարի է աշխատում է Միացյալ Նահանգներում։ Նա եւս բարձր է գնահատում բժշկական համալսարանի նյարդավիրաբուժության կլինիկայի բժիշկների մասնագիտական պատրաստվածությունը։ Պատրաստ ենք Հայաստանում այս ինստիտուտում կատարել ամենադժվար վիրահատությունները, որի համար կարիք չկա մեկ-մեկ Ռուսաստան, Գերմանիա կամ Միացյալ Նահանգներ, նույն ձևի դժվար վիրահատությունները մենք հիմա կատարում ենք ստեղ։ Հայ եւ ամերիկացի նյարդավիրաբուժներն այսօր համատեղ 4 վիրահատություն կատարեցին։ Մեր նկարահանող խմբի կլինիկայում գտնվելու ընթացքում սկսվեց 5-ամյա աղջկա վիրահատությունը։ Փոքրիկ նիծն է տարապում է ուռուցքային հիվանդությամբ, տարածվել է ողնաշարի եւ ողնուղեղի հատվածում։ Երեխան առաջին վիրահատությունը տարել է 1 տարեկանում։ Բժիշկների համոզմամբ երկրորդն անհրաժեշտություն է։ Նպատակը դա ազատել ողնուղեղը այդ հիվանդությունից, դրանով մենք կնպաստենք, որ երեխայի մոտ կավելանան ծավալը շարժումների, կվերանան ցավերը եւ ակնկալում են կյանքի որակի լավացում։ Պրոֆեսոր Ֆանարջյանն անդրադարձավ նաեւ մյուս վիրահատությանը՝ հազվագյուտ հանդիպող հիվանդությունը կապ զարկերակի ու երակի միջև։ Սովորաբար դա լինում է տրավմատիկ բնույթի, բայց այս դեպքում ինքնաբուխ է եղել, նշեց նա։ Սովորաբար ներանոթային վիրաբուժության սկզբունքը, որ դու մոտիկանում ես զարկերակի միջոցով տվյալ հատվածի, հիմա կատարվելու է հակառակը։ Երակային համակարգի միջոցով փորձենք մոտիկանալ այդ բերանակցմանը եւ փակել։ Անցնող 1.5 տարվա աշխատանքն ապացուցեց, որ կարողանում ենք բուժել եւ բավականին արդյունավետ, ասում է պրոֆեսոր Ֆանարջյանը։ Վիրահատությունները վճարովի են, խնդիրը գործիքների թանկությունն է, որ բերվում են արտասահմանից։ Պրոֆեսոր Ֆանարջյանի խոսքով մեզ մոտ այն գրեթե 2 անգամ էժան է, քան Ռուսաստանում կամ որևէ այլ երկրում։ Մարինե Ավանեսյան, Արտուր Հունանյան, ժամը լրատվական։